Հյուսիսերը դուրս են գալիս սև շերտից, որը հետապնդում է նրանց 2022 թվականից։ 2024 թվականի մարտին մոլորակների դիրքերը երջանիկ կյանքի հնարավորություններ են բերում։ Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պառկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելուն։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ։ Հորոսկոպում կլինի այն մասին, թե ինչպես են 2024 թվականի մարտին աստղագիտական անցումները նոր հնարավորություններ բացում կույսերի համար, թույլ տալով նրանց դուրս գալ վատ շարքից և գտնել երջանիկ կյանք։ 2022 թվականին Մերկուրին կույսերի տիրակալը 4 անգամ եղել է հետընթաց դիրքում՝ հունվարի 14-ից փետրվարի 3-ը, մայիսի 10-ից հունիսի 2-ը, սեպտեմբերի 9-ից հոկտեմբերի 2-ը, դեկտեմբերի 29-ից մինչև 2023 թվականի հունվարի 18-ը։ Կենդանակերպի նշանի մեծ թվով ներկայացուցիչներ հայտնվել էին անախորժությունների և դժբախտությունների գոտում։ Ավաղ, մի զգալի մասը դեռ մնում է մութ տեղում։ 2024 թվականի մարտի 1-ից սկսվում է բարենպաստ աստղագիտական շրջան։ Կենդանակերպի շրջանի բոլոր ներկայացուցիչները, ովքեր գտնվում էին վատ բախտի, աղքատության, անձնական կյանքում, անհաջողությունների և այլ անախորժությունների շրջանում, հնարավորություն ունեն վատ բախտի սև շերտից անցնել հաջողության սպիտակ շերտին։ Նույնիսկ այն կույսերի համար, ովքեր կորցրել էին երջանիկ կյանքի հույսը, գալիս են գարնանային ուրախ օրեր։ Ֆինանսական բարեկեցությունը կբարելավվի և ներդաշնակությունը կվերականգնվի նրանց կյանքում։ 2024 թվականի առաջին գարնանային ամսվա ընթացքում կույսերը բոլոր հնարավորություններն ունեն ստանալու այն ամենը, ինչ անհրաժեշտ է լիարժեք երջանկության և նյութական բարեկեցության համար։ Հարստացման հարցը թեև ոչ բոլորի համար, բայց մնում է արդիական։ Մարտի 1-ից 22-ը Վեներա մոլորակն իր ազդեցությունն է թողնում Մարսի և կարմայական Սատուրնի միջև։ Այս շրջանը առանցքային է դառնում կույսերի համար, քանի որ Սատուրնի ազդեցությունը հանգեցնում է նրանց երկրային էության ներդաշնակեցմանը և կայունություն է տալիս։ Վերջին տարիներին ձեր ապրած դժվարին ժամանակներից հետո 2024 թվականի բարեկեցության մակարդակին վերադառնալու ցանկությունը դառնում է առաջնահերթություն։ Մարսի և Վեներայի ազդեցության տակ կույսերը կսկսեն իրենց անհաջողությունները դիտել որպես դասեր, որոնք կնպաստեն իրենց անձնական աճին և զարգացմանը։ Կարևոր է հիշել, որ յուրաքանչյուր սխալ սովորելու հնարավորություն է, այլ ոչ թե ինքնաքննադատության պատճառ։ Մերկուրի մուտքը ձգներ մարտի 7-ին կույսերին վստահություն է հաղորդում շփման և խնդիրների լուծման հարցում։ Այժմ, երբ նրանք կորցնում են և անցնում են հաջողության սպիտակ շարանը, հնարավորություն ունեն բացելու իրենց ներուժը և հասնելու նոր բարձրունքների։ Ֆինանսական բարեկեցությունը, անձնական հարաբերություններում ներդաշնակությունը և ինքնավստահությունը կույսերի համար կդառնան կյանքի նոր ցիկլի հիմնական կողմերը։ Կույսերը փայլուն հեռանկարներ ունեն լի հաջողություններով և ձեռքբերումներով։ Մարտ ամիսը կնշանակի նրանց վերադարձը դեպի ուրախություն և կյանքի լիություն։ Կույսերի կյանքում այժմ գալիս է փոփոխությունների ժամանակը, և 2024 թվականի մարտի աստղագիտական անցումները նրանց հնարավորություն կտան գտնել երկար սպասված բարեկեցությունը։ Մարտի 6-ից 16-ը Յուպիտերի ազդեցությունը խոյում, կույսերին հատուկ ուժ ու երանդ են հաղորդում իրենց նպատակներին հասնելու համար։ Այս ժամանակահատվածը բնութագրվում է վերլուծական հմտությունների գիտակցված օգտագործմամբ, որոնք օգնում են նրանց հասկանալ ձախողման պատճառները և հստակություն ձեռք բերել իրենց գործողություններում։
Այժմ Յուպիտերի շնորհիվ բոլոր գլուխ կոտրուկները կսկսեն տեղավորվել, եւ կույսերը կհասկանան, թե ինչու են իրենց կյանքում այդքան դժբախտություններ տեսել։ Խոյի նշանի բնավորությունը, ինչպիսիք են էներգիան, վճռականությունը եւ նախաձեռնողականությունը, կույսերի համար կարեւոր օգնականներ են դառնում ցանկալի արդյունքների հասնելու համար։ Այժմ կույսի յուրաքանչյուր քայլ ուղղված է հաջողության, եւ յուրաքանչյուր որոշում կայացվում է վստահությամբ եւ համառությամբ։ Այս շրջանը կդառնա նրանց վերելքի եւ վերափոխման ժամանակաշրջան, երբ նրանք կուսումնասիրեն նոր հորիզոններ եւ կբացահայտեն իրենց ողջ ներուժը։ 7 պատճառ, որոնց պատճառով կույսերը կարող էին անցյալում անախորժությունների հանդիպել։ Սա խորը վերլուծության եւ սխալների վրա աշխատելու ժամանակ է, անցյալից դասեր քաղելու եւ իմաստությամբ ու վստահությամբ առաջ շարժվելու համար։ Ինքնագնահատականի բացակայություն։ Կույսերը կարող էին թերագնահատել իրենց կարողություններն ու ներուժը, ինչը խանգարում էր նրանց հասնել իրենց նպատակներին։ Հիմա ժամանակն է գիտակցելու ձեր արժեքը եւ հավատալ ինքներդ ձեզ առանց կասկածի։ Կատարելության ձգտումը երբեմն կարող է պատճառ դառնալ, որ կույսերը հրաժարվեն գործողություններից, անկատարությունից վախենալու պատճառով։ Հիմա ժամանակն է ընդունելու ձեզ այնպիսին, ինչպիսին կաք, եւ առաջ շարժվեք, նույնիսկ եթե ամեն ինչ կատարյալ չէ։ Ճկունության բացակայություն։ Չափազանց խիստ ծրագրերը եւ կոշտ վերաբերմունքը կարող են դժվարեցնել փոփոխություններին հարմարվելը։ Այժմ կարեւոր է սովորել լինել ավելի ճկուն եւ բաց նոր հնարավորությունների համար։ Պետք է փորձել ավելի քիչ ուշադրություն դարձնել ուրիշների կարծիքներին։ Ժամանակի վատ կառավարում։ Ցրված ջանքերը եւ ժամանակի վատ կառավարումը կարող են հանգեցնել կարեւոր կետերի կորուստի։ Այժմ ժամանակն է մշակելու ժամանակի արդյունավետ կառավարման եւ առաջադրանքների առաջնահերթության ռազմավարություն։ Վախ անհայտից։ Վախերն ու կասկածները կարող են խանգարել կույսերին հասնել իրենց երազանքներին։ Հիմա ժամանակն է ընդունելու մարտահրավերները եւ առաջ շարժվելու, նույնիսկ եթե ճանապարհը լիովին պարզ չէ։ Գործողությունների ծրագրի բացակայություն։ Անորոշությունը եւ հստակ ծրագրի բացակայությունը կարող են դժվարեցնել նպատակներին հասնելը։ Այժմ կարևոր է մշակել հաջողության հասնելու կոնկրետ քայլեր եւ հավատարիմ մնալ դրանց ողջ ճանապարհին։ Ինքնակարգապահության բացակայություն։ Համառության եւ ինքնատիրապետման բացակայությունը կարող է հանգեցնել ջանքերի եւ նպատակներին հասնելու հետաձգման։ Այժմ ժամանակն է զարգացնելու կարգապահություն եւ հաստատակամություն, որպիսի հասնեք ձեր ուզած արդյունքներին։ Այսպիսով կույսեր, ժամանակն է նախաձեռնությունը վերցնել ձեր ձեռքը եւ սկսել աշխատել ինքներդ ձեզ վրա։ Առկա են փոփոխությունների եւ աճի հնարավորություններ, եւ այժմ ձեզանից է կախված ամեն քայլ դեպի լավ կյանք։ Անհաջողությունների սև շարանը միայն ժամանակավոր փորձություն է, որն ամրացնում է մեր կյանքը եւ պատրաստում նոր բարձրունքների։ Կամ մեկ բավականին զգայուն խնդիր, որին բախվում են շատ կույս կանայք, դրանք հարաբերություններն են իրենց ընտանեկան շրջապատում։ Չլուծված կոնֆլիկտները, թյուրիմացությունները եւ տարաձայնությունները կարող են խանգարել երջանկությանը եւ ներդաշնակությանը իրենց անձնական կյանքում։ Հաջողության սպիտակ շերտի անցնելու հետ մեկտեղ եկել է լուրջ խոսակցությունների եւ ընտանեկան հարաբերություններում փոփոխությունների ժամանակը։ Կույսերը պետք է ուշադրություն դարձնեն հետեւյալ ասպեկտներին։ Հաղորդակցություն եւ փոխհմբռնում։ Կարևոր է երկխոսություն սկսել սիրելիների հետ եւ բացահայտել հակամարտությունների եւ թյուրիմացությունների պատճառները։ Դրական եւ կառուցողական հաղորդակցությունը կօգնի ձեզ գտնել փոխզիջումներ եւ բարելավել հարաբերությունները։ Հարգանք անձնական տարածքի նկատմամբ։ Կույսերը պետք է հարգեն ոչ միայն իրենց, այլև ընտանիքի անդամների կարիքները։ Սահմաններ դնելը եւ ընտանիքի յուրաքանչյուր անդամի անձնական տարածքը հարգելն օգնում է տանը ներդաշնակ մթնոլորտ ստեղծել։ Ընդհանուր նպատակներ եւ ծրագրեր։ Ընդհանուր նպատակների եւ ծրագրերի մշակումը կօգնի ընտանիքին առաջ շարժվել որպես միասնական ճակատ։ Սա կօգնի ամրապնդել կապերը եւ ստեղծել միասնության եւ փոխհմբռնան։ Սա կօգնի ամրապնդել կապերը եւ ստեղծել միասնության եւ փոխհմբռնման զգացում։ Աջակցություն եւ փոխհմբռնում։ Կարևոր է դժվար պահերին միմյանց աջակցող եւ ըմբռնող լինել։
փոխադարձ աջակցությունն ու փոխմբռնումը կօգնի ընտանիքներին հաղթահարել ցանկացած դժվարություն եւ հաղթահարել իրենց առջև ծառացած մարտահրավերները։ Շատ շուտով դա կօգնի պահպանել էներգիան եւ հավասարակշռությունը ձեր կյանքում։ Մարտի 8-ից 9-ը Վեներան եւ Լուսինը գտնվում են Մարսի եւ Սատուրնի միջև, ինչը կույսերին տալիս է ինքնագնահատականի եւ վստահության նոր մակարդակ։ Այժմ նրանք գիտակցեն իրենց արժեքը եւ իրավասիությունը, եւ անհաջողության վաճ շարանը ճեղքելու հետևանքները արդեն պարզ կդառնան։ Կույսերն իրենց սխալները կհամարեն ինքնազարգացման հնարավորություն, այլ ոչ թե ինքնագնահատական պատճառ։ Բլուսնի ազդեցության տակ նրանք հաշվի կառնեն եւ կկարգավորեն իրենց զգացմունքները, ինչը կօգնի նրանց ցանկացած իրավիճակում մնալ հանգիստ եւ հավաքված։ Սատուրնը նրանց պատկերացում կտա, թույլ տալով նրանց տեսնել չարագործներին եւ իրենց կյանքում բացասական ազդեցությունները։ Մարսի ազդեցության տակ կույսերը պատրաստ են իրենց կյանքից վճռականորեն հեռացնել այն ամենը, ինչը կխանգարի նրանց առաջ շարժվել ու նոր բարձունքներ նվաճել։ Այս շրջանը դառնում է նրանց վերածննդի ու հզորացման ժամանակաշրջան։ Կույսերը պատրաստ կլինեն վստահորեն ու վճռականորեն դիմակայել նոր մարտահրավերներին։ Նրանք գիտեն, որ ունակ են հաղթահարելու բոլոր դժվարությունները եւ հասնել իրենց նպատակներին, եւ ոչինչ չի կարող խանգարել նրանց հաջողության հասնելու ճանապարհին։ Մարտի 15-ից մինչեւ ապրիլի 23-ը Մարսը կլինի ջրհոսում, գտնվող Սատուրնի մոտ։ Կույսերին եզակի հնարավորությունը տալիս ցույց տալու իրենց հարմարվելու եւ տարբեր իրավիճակներում ճկուն լինելու ունակությունը։ Ջրհոսի նշանի հատկություններն իրենց հատուկ դինամիկան են բերում կույսերի կյանք։ Կույսերը կկարողանան հեշտությամբ հարմարվել փոփոխություններին։ Նրանք չեն վախենում նոր մարտահրավերներից, այլ ընդհակառակը ողջունում են դրանք որպես աճի եւ զարգացման հնարավորություն։ Մարսի եւ Սատուրնի ազդեցության տակ նրանք այլ ավելի վճռական եւ նպատակասլաց կդառնան, պատրաստ հաղթահարելու ցանկացած խոչընդոտ իրենց հաջողության ճանապարհին։ Սակայն, չնայած այս շրջանի բոլոր առավելություններին, կույսերը պետք է զգուշ լինեն ջրհոսի ազդեցության նկատմամբ։ Այս նշանը սահմաններ չի ճանաչում եւ կարող է գայթակղել նրանց չափազանց շատ ռիսկի դիմել կամ անտեսել իրականությունը։ Մարտի 21-ից 22-ը Վեներան եւ Սատուրնը ջրհոսում դրթում են կույսին լուծել իրենց առևտրային հարցերը։ Կույսերը կսկսեն ավելի մեծ ուշադրություն դարձնել իրենց ֆինանսական հնարավորություններին ու ռեսուրսներին։ Վեներայի եւ Սատուրնի ազդեցության տակ կույսերը ապագայի համար ավելի ռազմավարական եւ առողջ ֆինանսական պլաններ կմշակեն։ Նրանք կդառնան ավելի պատասխանատու եւ զգուշ իրենց ֆինանսները տնորինելու ներդրումների եւ կապիտալի աճի նոր հնարավորություններ բացահայտելու հարցում։ Այս շրջանը կարող է նաեւ կույսի կյանք մտցնել ֆինանսական կառավարման նոր գաղափարներ ու մեթոդներ։ Նրանք կարող են բացահայտել եկամտի նոր աղբյուրներ կամ սովորել ավելի արդյունավետ օգտագործել իրենց ռեսուրսները իրենց նպատակներին հասնելու համար։ Կույսերը պետք է ուշադիր հետևեն իրենց ծախսերին եւ եկամուտներին, կազմեն բյուջե եւ մշակեն ֆինանսական կառավարման ռազմավարություններ։ Նրանք կարող են մտածել իրենց միջոցները ներդնելու երկարաժամկետ ակտիվներում, ինչպիսիք են անշարժ գույքը, արժեթղթերը կամ կենսաթոշակային հաշիվները։ Պետք է սահմանեն իրենց երկարաժամկետ ֆինանսական նպատակները եւ դրանց հասնելու ծրագրեր մշակեն, հաշվի առնելով ջրհոսի այնպիսի ասպեկտները, ինչպիսիք են նորարարությունը եւ ռազմավարական մտածողությունը։ Արժե ուշադրություն դարձնել ձեր եկամուտը մեծացնելու, կարիերայի սանդուղքով բարձրանալու եւ մասնագիտական հմտությունները զարգացնելու հնարավորություններին։ Կույսերը պետք է միջոցներ փնտրեն ծախսերը նվազեցնելու եւ իրենց ռեսուրսների օգտագործման արդյունավետությունը բարձրացնելու համար։ Նրանք կարող են դիտարկել пассив եկամտի աղբյուրներ, ստեղծելու հնարավորությունները, ինչպիսիք են վարձակալած գույքը կամ ներդրումները ձեռնարկություններում։ Վերջապես, կույսերը պետք է ներդրումներ կատարեն իրենց կրթության եւ անձնական զարգացման մեջ, որպեսզի դառնան ավելի իրավասու եւ վստահ իրենց գումարները տնորինելու հարցում։ Հաշվի առնելով կույսի եւ ջրհոսի հատկանիշները, նրանք կարող են հաջողության հասնել այս ոլորտներում, հասնելով ֆինանսական կայունության, բարեկեցության եւ վստահության իրենց ապագայի նկատմամբ։ Մարտի 25-ը ոչ միայն լուսնի խավարման օրն է, այլև կարևոր պահ 2024 թվականի խավարման միջանցքում։
Գույսերի համար սա խորհրդանշում է ամբողջական ելք, անհաջողությունների սև շղթայից, սակայն հարկ է նշել, որ հանգստանալու համար դեռ վաղ է։ Վատ բախտի ստվերը դեռ կարող է հետապնդել ձեզ։ Գույսերը պետք է ավելի գիտակից և պատասխանատու մոտեցում ցուցաբերեն իրենց ֆինանսները կառավարելու հարցում։ Հաջողության սպիտակ շղթային անցումը ուղեկցվում է եկամուտների աճով և ընդլայնված ներդրումային հնարավորություններով։ Նրանք կսկսեն տեսնել իրենց ջանքերի արդյունքները և իրենց ֆինանսական առումով ավելի վստահ կզգան։ Այնուամենայնիվ գույսերը պետք է հիշեն իրենց մասին։ Դուք չեք կարող ձեր ողջ էներգիան և հոգին ներդնել ուրիշների վրա, անընդհատ մտածելով նրանց բարօրության մասին։ Կարևոր է սովորել ինքներդ ձեզ առաջին տեղում դնել և հոգ տանել ձեր ֆինանսական և էմոցիոնալ բարեկեցության մասին։ Հաջողության շրջանը չպետք է խոչընդոտ դառնա ձեր մասին հոգ տանելու համար։ Մարտի 28-ից 30-ը Մարսը ջրհոսում գույսերին նոր ըմբռնում և կապ է հաղորդում ավելի բարձր էներգիաների և իմաստության ներքին աղբյուրի հետ։ Նրանք սկսեն գիտակցել, որ այն ամենը, ինչ տեղի ունենում, խորը իմաստ ունի։ Նրանք օգնում են ջրհոսի հատկանիշները։ Գույսերն այժմ կկարողանան ավելի լավ հասկանալ մարդկանց և բացահայտել ուրիշների իրական շարժառիթներն ու մտադրությունները։ Մարսի ազդեցության տակ նրանք կհասկանան, որ շրջապատում ոչ բոլորն են այնքան բարի ու փափկամաս, որքան թվում է առաջին հայացքից։ Մարտի 30-ից 31-ը Վեներան ջրհոսում խորացնում է իրազեկության այս նոր մակարդակը գույսերի մոտ։ Նրանք կդառնան ավելի ինտուիտիվ և ներքուստ կենտրոնացած, գրավելով իրադարձությունները և մարդկանց, որոնք համապատասխանում են նրանց գիտակցության նոր մակարդակին։ Վեներայի ազդեցության տակ նրանք իրենց կյանք կներգրավեն ավելի ներդաշնակ և ոգեշնչող իրադարձություններ և հարաբերություններ։ Ժամանակաշրջանը գույսերի համար կդառնա հետագա հոգևոր և անձնական աճի ժամանակ։ Նրանք կսկսեն աշխարհը տեսնել նոր տեսանկյունից, գիտակցելով իրադարձությունների և հարաբերությունների խորը իմաստն իրենց կյանքում։ Իրազեկման նոր մակարդակը թույլ է տալիս ձեզ դեպի ձեզ գրավել այն, ինչ բավարարում է ձեր հոգևոր և էմոցիոնալ կարիքները, և առաջ շարժվել ինքնաճանաչման և ինքնազարգացման ճանապարհով։ Ամփոփելու համար կարող ենք ասել, որ գույսերը, ովքեր վերապրել են 2020 թվականից ի վեր իրենց հետապնդող մութ շարանը, այժմ գտնվում են իրենց կյանքի նոր էջի շեմին։ 2024 թվականի մարտին հաջողված աստղագիտական անցումները նրանց համար լայն հնարավորություններ են բացում երջանիկ և հաջողակ կյանքի համար։ Այս ամբողջ ժամանակահատվածը լցված է աճի, զարգացման և ինքնաճանաչման նոր հնարավորություններով։ Գույսերը աստղաբանական ազդեցությունների շնորհիվ կդառնան ավելի վստահ ու վճռական իրենց նպատակներին հասնելու հարցում, հատկապես ֆինանսական և անձնական բարեկեցության ոլորտում։ Չնայած անցյալը կարող է թողնել իր հետքը, գույսերը պատրաստ են առաջ շարժվել, օգտագործելով իրենց փորձը որպես ապագայի դասեր։ Նրանք սկսեն գիտակցել իրենց ուժը, կարողություններն ու ներուժը, ինչը նոր հեռանկարներ ու հորիզոններ կբացի նրանց համար։ Այսպիսով երջանիկ ու հաջողակ կյանքը գույսերի համար կդառնա ոչ թե պարզապես երազանք, այլ իրականություն, որն օրեցօր ավելի է մոտենում։ Աստղաբանական անցումները միայն խոստանում են, որ գույսերի համար 2024 թվականը խոստանում է լինել բարեկեցության, ուրախության և բարգավաճման ժամանակ։ Հաջողություն, սիրելի գույսեր, երջանկություն և բարգավաճում ձեզ։